Ենթատեքստը պարզ է, քոչին պասլատն անում Արթուր Դանիելյան։ Ադեկվատ միաբանության հիմնադիր Արթուր Դանիելյանի գրառումը, այսօր Սաղաթելյան Իշխանը հայտարարել է, որ դաշնակցությունն այլ քաղաքական ուժերի կամ անհատների կամքով առաջնորդվող կառույց չէ, ով հակառակն է կարծում, չգիտի դաշնակցության էությունը։ Դաշնակցությունը որևէ ուժային կենտրոնի ձեռքում գործիք չէ, ով այլ կերպ է մտածում, չի ըմբռնում Հոյիդա հայկականության խորքն և ոգին։ Ենթատեքստը պարզ է, քոչին պասլատ են անում, էս պահին առնվազն բանավոր, բայց մի յախիդնի հարց տամելի, այսինքն Իշխանը ուզում է ասի, որ ես երկու տարվա բոլոր աղետալի որոշումները իրենք ինքնուրույն են կայացրել և միանձնյա պատասխանատվություն են կրելու, օրինակ ԱԺԵ-ն լեգիտիմացնելու համար, մի տեսակ հավատս չեկավ։ Արմեն Սարգսյանը տուն գնաց, իսկ Կատարի Էմիրը գնաց Սպիտակ տուն։ ԱԺԵ նախագահ Ալեն Սիմոնյանը փետրվարի 1-ին ստորագրել է նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարական դիմումն ու այդպիսով Սարգսյանն այլևս նախկին նախագահ է, իսկ մինչ նոր նախագահի ընտրություն նախագահի լիազորությունները կկատարի Սիմոնյանը, ըստ երևույթին դեռ կլինեն նախագահ Սարգսյանի պաշտոնավարման տարիների գնահատման ամփոփման արդյունավետության չափման առիթներ, նաև թերևս կլինեն առիթներ դիտարկելու, թե որքանով է գործադիր իշխանությունն արդյունավետ օգտագործել Արմեն Սարգսյանի հնարավորություններն ու ներուժը տարբեր ուղություններով։ Այդ իմաստով նրա հրաժարական ստորագրման օրը զուգահեռվում է միջազգային իրադարձությունների ծավալման բավականին հետաքրքիր դրսևորումներով, այդ թվում մասնավորապես մի ուղությամբ, որ Արմեն Սարգսյանի համար աշխատանքային ակտիվ ուղություններից մեկն էր։ Սպիտակ տանը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն ընդունել է Կատարի Էմիր Թմիմ Բին Համադ Ալթանիին։ Բայդենը հայտարարել է, որ ԱՄՆ կոնգրեսին առաջիկայում կտեղեկացնի Կատարին ԱՄՆ ՆԱՏՕ-ից դուրս հիմնական դաշնակցի կարգավիճակ տալու մասին, օրինակ այդպիսի կարգավիճակ ունի Հորդանանը։ Կատարին այդպիսի կարգավիճակով դիտարկել է չափազանց խոսունը և վկայում է, որ արաբական այդ պետությունը Վաշինգտոնի կառավարման համատեքստում ունի առանցքային նշանակություն։ Ընդ որում այստեղ առաջին հերթին նկատվող հանգամանքներից մեկը, որը կարող է հետաքրքիր լինել Հայաստանին, թերևս Կատար Իրան կապն է։ Ավելին 2017 թվականին այդ կապի համար Կատարի հետ հարաբերությունը խզեցին և բոյկոտ հայտարարեցին արաբական մյուս երկրները Սաուդյան Արաբիայի գլխավորությամբ։ 2021 թվականին իհարկե նույն երկրները դադարեցրեցին Կատարի բոյկոտը։ Այդպիսով Կատարը ստանալով ԱՄՆ-ի համար առանցքային դաշնակցի կարգավիճակ գործնականում կարող է լինել նաև ԱՄՆ-Իրան հարաբերության որոշակի հաղորդողի, ընդ որում հատկանշական է այն, որ մինչ Վաշինգտոնում ընդունելության էր արժանանալու Կատարի Էմիրը, այդ երկրի արտաքին գործերի նախարարը այցելել էր Իրան և հանդիպել Թեհրանի իր գործընկերոջը։ ԱՄՆ-Կատար դաշնակցային հարաբերության նոր աստիճանն անկասկած նշանակելու է զարգացումների նոր դրամաբանություն Պարսից ծոց մերձավոր արևելյան, ինչու չէ նաև Հնդկախաղաղ օվկիանոսյան ռեգիոնում լայն իմաստով։ Այդ համատեքստում է, որ հայկական դիտանկյունից թերևս մտաբերվում է Արմեն Սարգսյանի հաճախակի աշխատանքային այցերը Կատարի պետություն, որտեղ նա ունենում էր հանդիպումներ այդ երկրի առաջնորդների հետ, որոնց հետ ունի նաև անձնական մտերիմ հարաբերություն։ Իհարկե, այդ կապակցությամբ կային տարբեր գնահատականներ, առ այն, որ Արմեն Սարգսյանը գուցե ավելի շատ մոտիվացված էր իր անձնական գործերով, սակայն բոլոր դեպքերում ակնառու է այն, որ Սարգսյանը բավականին սերտ աշխատում էր արաբական աշխարհի հետ, որտեղ փաստորեն տեղի են ունենում այսօր աշխարհաքաղաքական բավականին ուշագրավ տրանսֆորմացիաներ, դրանցից առանցքային է փաստորեն ԱՄՆ-Կատար փոխհարաբերության նոր աստիճանը, և այդ իմաստով հարցի առաջանում, արդյոք Արմեն Սարգսյանը կարող էր օգտակար լինել նոր իրավիճակում, եթե չթողներ պաշտոնը, թե պաշտոնն օգտակար եղավ նրա համար, իսկ ինչ մնաց Հայաստանին, այլ հարց է, թեև թերևս պետք է տեղ ունենա նաև այս հարցը, արդյոք Սարգսյանը կարող է և պատրաստի օգտակար լինել, թե կուզ արդեն առանց պաշտոնի, համենայն դեպս մեղմ ասած, տարօրինակ կլինի, եթե հնարավորության դեպքում նախկին նախագահ Սարգսյանը չօգնի Հայաստանին, եթե իհարկե Հայաստանի արտաքին քաղաքականության համար պատասխանատուններին հետ կրկնում է այդ հնարավորությունը։ Հայաստանի և Արցախի հանրապետությունների մեծարգող նախագահներ, երաշնոր սրբազան հայր, հարգելի ներկաներ, սիրելի ընկերներ, դաշնակցության օրվան նվիրված ցանկացած միջոցառում յուրահատուկ հաշվետվության ձև է մեր ժողովրդի։ Այդ առումով նույնն է նաև Հայաստանի մեր կազմակերպության կողմից Հոյիդա 131-ամյակի նվիրված միջոցառումը, թերևս այն բացառությամբ, որ այս հավաքը հանց եկածվում մեր հայրենիքի համար ճակատագրական այս օրերին, երբ Արցախի մեծ մասը կորցված է, Մայ Հայաստանը կանգնած է պետականության կորստի, իսկ հայ ազգը գրշնական պարակման եզրին։ Պատմական գործընթացները կրկնվելու սովորություն ունեն, և պատմությունը դաժան է նրանց նկատմամբ, ովքեր դրանից ճիշտ դասեր չեն քաղում։ Ցավալիորեն նույնը կատարվեց և կատարվում է մեր հետ։ 1990-ական թվականներին Արցախյան շարժման համազգային զարթոնքին և հաջողություններին զգահեռ առաջ բերվեց, քանի Արցախը կա լավ չենք ապրելու վտանգավոր և պարակտիչ թեզը,
որը նման էր ռումբի, որը չնայած 90-ականներին չպայթեց, բայց նաև չվնասազերծվեց և վերածվեց դանդաղ գործողության ականի։ Մեր նորանկախ պատմության 30 տարիները վերջին հաշվով պայքար էին գաղափարական երկու ուղությունների միջև։ Մեկը Արցախ Հայաստան Սփյուռք եռամիասնության վրա հիմնված հզոր Հայաստանի կերտումն էր, մյուսը ուղությունը Հայաստանի հրաժարում ներցեղասպանության պահանջատիությունից, Արցախի դատից, ազգային ինքնությունն ու արժանապատվությունը ընդգծող շեշտված քայլերից։ Մյուս ուղղության կողմնակիցները երազում են ունենալ բաց սահմաններ և ճանապարհներ, ենթադրվող տնտեսական հնարավորություններ և դրանց միջոցով բարեկեցություն ապահովելու ակնկալիքներ։ Եվ եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն համաձայնագրից հետո մեր շատ հայրենակիցներ մտածում էին, որ չնայած ցավալի կորուստներին և պարտությանը և ըստ իրենց արցախյան բեռից ազատվելուց հետո հնարավորություն կունենան հանգիստ ապրելու և մնացածը փրկելու, ամենայն դեպս այդպիսի եզրակացություն արվեց 21 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո։ Ժամանակը ցույց տվեց, որ նոյեմբերի խայտառակ համաձայնագիրը միայն սկիզբ դրեց մեր ազգի շարունակական պարտություններին։ Նախորդ իշխանությունների կողմից թույլ տրված բազմաթիվ սխալների հետևանքով ստեղծված անարդարության և անպատժելիության մթնոլորտը պարարտ հող հանդիսացավ ժողովրդական պորտկումի համար։ Ցավալի է, բայց նմանօրինակ երևույթների արմատավորումը հանդուրժելու կամ ուղղակի հարմարվողականություն ցուցաբերելու պատասխանատվության չափաբաժինը ունի նաև դաշնակցությունը։ Ժողովրդական այդ ընդվզումը հմտորեն օգտագործվեց ներքին և արտաքին որոշ ուժերի կողմից իշխանապողության համար։ Վերոնշյալ ուժերի կողմից որպես գործիքակազմ օգտագործվեց նաև տարիներ շարունակ արտասահմանից ծնվող այսպես կոչված հասարակական և իրավապաշտպան շատ կազմակերպություններ, որոնք նոր լիցք հաղորդեցին այդ շարժմանը և պահը օգտագործելով իշխանության բերեցին ազգային շահին ու պետականության անհաղորդ, քաղաքականապես դիմազուրկ մի խմբակի, որը ինչպես ցույց տվեց հետագա գործողությունները, իրենց իշխանության պահպանման համար պատրաստ են ոտնահարել ազգային և պետական ցանկացած շահ։ Ցավալիորեն, նույն այդ հասարակական դաշտի ներկայացուցիչները կայծակնային արագությամբ ցանցային սկզբունքով արմատներ են գցել նաև Արցախում, այդ թվում իշխանության ամենաբարձր օղակներում։ Իշխանության գալով սկսվեց պետության կազմականման գործընթացը, նախ Արցախում, որը մինչ այդ ուներ մեր ազգային շահերի և հարցերի վերաբերյալ միասնական դիրքորոշում ու տեսլական, իշխանության բերվեցին հանուն իշխանության ամեն ինչի պատրաստ իրենց կամակատարներին։ Տիրախում հայտնվեցին մեր պետության ողնաշար հայոց բանակը, եկեղեցին, ազգային կուսակցությունները և վերջապես հայ ընտանիքը։ Ազգը բաժանեցին նախկինների և ներկաների, սևերի և սպիտակների, պատմության պահոցից հանվեց հանրահայտ սպիտակ թուղթը, որը դարձավ սպիտակների համար ճանապարհային քարտեզ և որի իրագործումը կհանգեցնի պետության և ազգի կողմից վերջնականապես պարզված սպիտակ դրոշի։